իր հոգին չգործունցնող ասկը չգործանվի։ Մենք հայերս գիտենք անիգա, բայց գրգին գսեմ ցեզը թյուրին չլար, այս եկեցին մենք պահպանած ենք ցեզի հետաքրքրական բիդիկա, բայց շատ հաճախ հայերուն թեմ պահպանած ենք։ Հայերը մեծակույն թշնամին դարձած են ժամանակը եկերը իրենց եկեցին, իրենց եկեցականներուն այս եկեցի մեջ բադրիարքին վրա գրագած են հայերը։ Թուրքերը պահպանած են, հայերը հալածած են իրենց բադրիարքները։ Սուրբ Էջմիածնի մեջ կաթողիկոսը խեղտեցին, հայերը ըրին, հայ համայնավարները ըրին։ Հարյուրներով դաջարներ, մադուրներ, վանքեր գործանվեցան համայնավարության շրջանին։ Հայ համայնավարները գիտեք, Սուրբ Էջմիածնի դաջարը նույնիսկ քանթեր ուզեին, Ստալինին աչքին մտնելու համար Ստալինի գեցուց։ Հայ եկեցին նույնիսկ իրեն թեմ եղող զավակներուն իր թրներ գփանա եւ գքրգեն։ Տարբեր չէ այս օրերունալ նույն պատմությունը գունենանք։ Ինչու որովհետև եկեցին սերի խոսք ունի իր ժողովրդին։ Եկեցին թարերու այդ առողջ ընտանիքի արժեքները պահպանող սրբության չափանիշները միշտ պահպանող ցայն ունի։ Մարդկային հաջողության եւ երջանկության քաղաքները կփոխանցեն։ Եվ այս սատանայական թարուն մեջ հարգավ թե հայերուն մեջ հալթափանցած է խավարային ցայները, որ գուզեն նորացեություններուն դակ հայ գական ընտանիքը քանթել, որբեսի արժեքները դակն ու վրա ունել, նոր սերային օրենքներ մեջտեղ թնել եւ այս բոլորը հարաճտիմության անունով ունել։ Հարգավ թե եկեցին իր ցայնը բիդը բարձրացնե, որովհետև իրենք երեկվան դղաներ են, հայ եկեցին 1700 դարվան փորձառություն ունի իր մեջ։ 4000 դարվան միաստվածյան գրոնքի իմաստություն ունի իր մեջ։ Չեն կրնար թյուրին հանցնվիլ աղդոդություններուն որպես սրբություն, չեն կրնար խապպիլ եկեղեցվո վրա թրված ջնշումներուն ընդունել որպես հարաճտիմություն, նորացեություն, մարդկային իրավունք։ Ինչ կլա արդյունքը չեն գիտեր, երբ որ հայ համայնավարները մեկ-մեկ կքանթեին հայկական դաջարները եկեցին անջար էր, այդպես կերևեր։ Բայց մեկ բան կմոռնային համայնավարները, ինչպես այսօր եկեցին թեմ կորձողները, անոր մեջը գա հարություն արած Հիսուս Քրիստոս, պիտի չգրնան հաղթել անոր։ Եվ եկեցին ալ պիտի չկարողանան հաղթել։ Որովհետև սավ դերը եկեցիս կհիմնեմ այս հավատքի ժայրին վրա թժողքի թուրները պիտի չկարողանա հաղթել անոր։ Եվ ի վերջո համայնավարները գործվեցան, նոր թարմը սկսավ, և կրգին հայերը անդրադարձան իրենց արմատներուն, և այդ արմատները նոր ձի ու ձախիկ տվին այսօր Հայաստանին մեջ գրոնական, քրիստոնեական խոսքը հնչեն։ Եվ այս փոլորին գետրոնը Սուրբ Էջմիածինն է, այս փոլորին սպարաբեդը ամենայն հայոց կաթողիկոսն է։ Իզուր չէ, որ անոր վրա եղած հարցակումները եկեղեցին և եկեղեցական արժեքներուն վրա եղած հարցակումներուն գզուկաթիպին։ Գուզեն մեր կուլուխը վնասել, որբեսի եկեղեցին քերը առնեն գրկին։ Պիտի չխապվենք, եկեղեցականները անձնական դգարություններ գրնան ունենալ, ինչպես Սահակ Սրբազանը ունի։ Եկեղեցականները գրնան սխալներու դեղի դալ,
սահակբադիարքին վես։ Բայց բիդե խնդրեմ, զանազանել սորվիկ, եկեղեցական օրենքներ, կանոններ, սկզբունքներ, գարկաբահություններ, դիդղոսներ, այս բոլորը իզուր չէ թրված, ասոնք եկեղեցին անգործանելի պետականության որակ մը գուտան, ասոնք պետք է պահպանվին։ Սխալ պետական պաշտոնյամը գա ըսելով մենք պետությունը չենք կանթեր, ժամանակը գուքա կսպասենք։ Այնպես որ սիրելիներ, պետք է մենք մեկ լանք, միասին լանք, Սուրբ Էջմիածնի Հովանիին ներքև անոր քահին վրա բազմած հայրապետին շուրջը միանանք, որովհետև մենք կանչ ունենք, մենք բادرազմ ունենք, եկեղեցու մշակույթյան հասկացողները գիտեն, արած են այդ դասերը, Քրիստոսի եկեղեցին երկուքի կբաժնվի։ Ռազմական գրվող զինվորյալ եկեղեցին, որ երկրի վրա է, հոգևոր բادرազմը կշարունակե, երկրորդը ննչեցյալներու եկեղեցին, որոնք հաղթականած են եւ հիմա երկինքի մեջ են հաղթական եկեղեցի են։ Մենք զինվորյալ բادرազմող եկեղեցի ենք։ Պետք է հանուն Քրիստոսի, հանուն արդարության, հանուն սրբության միացյալ մեր բادرազմը շարունակենք։ Անոր համար շատ ապրի Սուրբ Էջմիածինը, գեցե հայոց, ամենայն հայոց կաթողիկոսը, նորին սրբություն, դեր քարեքին երկրորդ սրբազնակույն կաթողիկոսը, գեցե հայ արաքելական եկեղեցին, գեցե անոր մեջ վաստակ ունեցա բոլոր եկեղեցական եւ աշխարհական մեր զավակները, որովհետև մեծ սուրբ բայկարիմը մեկ կողմեն բռնացենք եւ անոր հետ կբարձրանանք, անոր հետ կվսեմանանք։ Կանցնին այս օրերը Աստված միշտ հաղթական պիտի ելնե։ Աստուծո հետ եղեք, սիրելիներ, երբեք չեք կորսվիր, կրնան մերցներ, բայց չեք կորսնցներ։ Դեր Հիսուսը ասավ, եթե պիտի վախնակ, վախցեք, մարմինը եւ հոգին գործանելու կարող եղող Աստծո։ Ոչ թե միայն մարմինը մերցնող, այլ հոգին փամ մչնող մարդոցը։ Այո, սիրելիներ, դոն է, մեր հայրերը դոն սարքած են Սուրբ Էջմիածնի տաճարին գերդումը եւ անոր հետ առնչված այդ մեծ նույնիսկ աշխարհի պատմության հետ առնչված թեփքերը, որովհետեւ մենք երբեք չմոռնանք, հբարդանանք, այդ քաղաքարներու շուրջ միանանք եւ շարունակենք մեր պատմական քոյադևելու ճամփորդությունը, թեպի լույս, թեպի հավերժություն, թեպի հարություն, թեպի հավիտենական կյանք։ Դեր օրհնե ծեր բոլորը